ուզում ձերերը քեքը գան Ղարաբաղ ծառայեն։ Մի ուղարկեք Ղարաբաղցիներ ազերբայջանցին հայաստանցիներից լավն ասելա։ Հայաստանցին Ղարաբաղ այս ազերբայջանցի թողից գնաց Հայաստանցին եկավ հալանեց, դները քանդեց, բոմբեց, գնաց։ Այսօր մի ուղարկեք, մենք ձեր երեխեքին չենք ուզում։ Ասել են, ես լսել եմ։ Ու այսօրվա օրը Սերժի թալանացի համար իմ երեխեն է պատասխան տվել, որովհետև Ղարաբաղցին չի սիրում հայերին, իմ երեխու գլուխը կերավ։ Իրանք թալանեն արել, իմ երեխու գլուխը կերավ։ Իրանք բանակի սալյարկեն գողացել են Ղարաբաղցիները, իմ երեխու գլուխը կերավ։ Ինչի համար? Որովհետև Սերժն է այսօր նստած աթոռին։ Ես նրանց նմանները դատախազի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, սահմանադրական դատարանի նախագահի սեղ նույն շղթան են, իրանք նույն շղթան են, նույն շղթան են, չեն ուզում փոքրիկ շղթան, մեկը մյուսին ամուսնացնում է իր աղջկանը տալիս նրան, էլի նրան խնամյա դառնում են, իրան քավուրա դառնում, որ օղակը է ցեպը չփոքրի, այդ շղթան չփոքրի, որ հոշոտ են, թալան են ժողովուրդին, իսկ ժողովուրդը քնածա, քնածա։ Այ խնդրում եք, մենակ աթոռների մասին մի խոսացեք, խոսացեք այս սպաղի ջուրերը, բաց հայտեք ու մասին, խոսացեք այս սպաղի ջուրերը, բաց հայտեք ու մասին, խոսացեք այս սպաղի ջուրերը, բաց հայտեք ու մասին, ինչքան կարելի ասել սպասել, որ մեղավորի պատժեք։ Անարքանությունը դատարանում մտածից է մտածից է մտածից է մտածից է մտածից է պատժեն մեղավորների, որ սպանձը կարդի բանակում։ Պարել են, իմ տնից 30 տարեկան երեխուն, վերել են փողի ուզում, անհայտ կորած, ինչ երգիր ասա, ինչ օրենք ասա, պես անգամ մենակ ես նախագահին եմ հանդիպել, երկրի նախագահն է, ուր է իմ տղան, անվտանգության նախագահն է, ուր է իմ տղան, կարող եք ասել, ինչ դարել, ցեղասպանության մասին ես գորգորում, ցեղասպանությունը քո մի փոքր կերպում դա պաշտպաներ իմ օրենքը սիրավունքը, ինչի համար եմ ես կապանից հասած փողոցներում եմ բան գալիս, ինչի համար, ես բացահայտ լիս պետք է, բահանցագործին ձեր պակալում եմ, որ բացահայտ մի, ով է ձեր պակալում, ով ան դատախազը թե նախագան, հազիվ իրաս տակերն են լծնում, լապում են կաշարկով, մարդկան հողոցախում։